գարնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Այստեղ խոսքը գնում է նրա մասին, որ Գորիս ճակատեն 21 կիլոմետրը արդեն իսկ հանձնված է թշնամուն, եւ դա արվել է ամբողջ ապորինի ձևով, բացարձակ ապորինի, որևէ իրավական հիմք չկա դրա համար։ Նույնը հիմա պատրաստվում են անեն ուրեմն Տիգրանաշենի հետ։ Ես արդեն ձեզ մոտ այստեղ բաներամասն ասել եմ, որ նույն մեր Արուշան Հակոբյանը ինչպիսի փաստաթղթային բազա ունի եւ նաեւ քարտեզային, որտեղ չի եղել այդպիսի բնակավայր քյարքի անունով, չկա որևէ փաստաթղթում, որևէ քարտեզի վրա, ոչ մի տեղ։ Այո, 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 արոտավայրը, այո, արոտավայրը են օգտագործել։ Եվ մենք ենք մեղավոր, որ նրանց չեն քշել, այսինքն այն կառավարությունները, որոնք 26 թվին բողոքը եղել է, բայց բողոքից բացի ոչ մի բան չեն արել։ Հիմա սա նշանակում է, որ համբերությունը թուրքի, մենք պետք է հասկանանք, ինչ գնահատ ենք անում։ Ուրեմն 100 տարուց ավել նրանք մտածում էին ոնց անեն, այս որովհետև Մեղրին չկարողացան վերցնել։ Ուրեմն Մեղրի միջանցքը եւ այս փոքր բնակավայրը չի, այլ ուղղակի այդ տարածքը, որը կոչվում հիմա Տիգրանաշեն, այդ հատվածը եթե փակվես, դա նույն բանն է, որ Մեղրին էլ է փակվում։ Այսինքն մենք ուղղակի կորցնում ենք ամբողջ Սյունիքը, ամբողջ Վայոց ձորը եւ այլ եւ այլ, այսինքն Հայաստանն է վերջանում դրանով։ Դրա համար մենք վաղը, ի դեպ ասած, կլոր սեղան արդեն Հրանտ Բագրատյան ասեց այստեղ ձեր հարցազրույցի ժամանակ, մենք կլորել ենք երկու հարցին։ Մեկը, ուրեմն, Տիգրանաշենի հետ կապված տարածքի վերաբերյալ ինչպիսի քայլեր է պետք, ոչ թե պետք է աղերսանենք Էլինորից կանգնենք, սկսենք սրանց բացատրել, թե այսպես չի, այնպես չի, խոսքը պետք է գնա ինչ անել, որպեսի թույլ չտալ, որ այդ տարածքը սա կարողանա, այս ձեր ասած ազգադավը կարողանա ուրեմն հանձնել Ադրբեջանին։ Սա մեկ։ Հա, ազգա